Ռումինյան, վերջին հարց։ Շնորհակալություն, Տիկին Թանդիլյան։ Տեսեք, դուք ձեր առաջարկը, որ կա ընդհանուր առմամբ, որ բնապահպանական ծախսերը մեծ լինեն, դա բոլորս էլ դրա կողմնակիցն ենք, որ տարբեր ոլորտներում ծախսերը ավելի շատ լինեն, բայց պետք է հասկանանք գումարների հնարավորությունը, այսինքն մեր մուտքերի հնարավորությունը մենք որ ունենք։ Հիմա դուք առաջարկում ենք, որ բնապահպանական ծախսերը մեծացնենք։ Ինչի հաշվի մեծացնենք, կասեք այն ծախսերը, որոնք պետք է կրճատվեն, որ բյուջեի նախագծում կա, որի հաշվին այդ բնապահպանական ծախսերը պիտի ավելացնենք։ Նշեք, օրինակ ենթադրենք ուսուցիչի աշխատավարձը չպետք է բարձրացնենք, կամ կենսաթոշակը չբարձրացնենք եւ այլն, այսինքն նշեք այն ծախսային ուղղությունները, որոնց հաշվին դա պետք է կատարվի։ Ձեր առջև ուղիղ կանգնած պատասխանում եմ. ոչ, աշխատավարձի եւ կենսաթոշակի հաշվին կարող եք եւ չանել, եթե չուզենաք։ Օրենքի խախտումը իրականացվել, եւ ես խոսում եմ օրենքի խախտման մասին։ Ես ուզում եմ, որ օրենքի դրույթը պահպանվի։ Եթե կառավարությունը հանձինս ձեզ ուզում է ասել, որ չի կարողանում բյուջեի մասին նախագիծ բերել առանց բյուջետային համակարգի մասին օրենքի խախտմամբ, ես դա կարող եմ արձանագրել ընդամենը, բայց եթե խոսում ենք այն մասին, թե ինչի հաշվին, ես ուղղակի կարծես պատասխանում եմ, հարգելի պարոն Սողոմոնյան, կիրառեք բյուջետային համակարգի մասին օրենքները իրենց դրույթներով, հոդված 18, եթե հիշողությունս չի դավաճանում, և ապա տեսնենք, թե ինչպես, դա արդեն կառավարության խնդիրն է, կարող ենք օգնել իհարկե։ Շնորհակալություն, արձագանքել քաջում։ Ես ձեր հարցից պատասխանից հասկացա, որ դուք գտնում եք, որ այսօրվա ծախսերը, որ կան, հատկացվում են, դա եղած հնարավորության շրջանակում են, այսինքն եղած մուտքերի պարագայում այդ դեմ չեք, որ այլ ծախսեր կրճատենք, սա ավելացնենք, զուտ օրենքի խախտումը, որի մասով կառավարությունը ունի իր հիմնավորումը, այսինքն այս դեպքում մենք երբ որ բնապահպանության մասին խոսում ենք եւ այնպիսի մոտեցում ենք ստացում, որ մենք սրտացավենք, այսինքն դուք սրտացավեք եւ կառավարությունը այդ խնդիրները չի լուծում, այսինքն պետք է պարզ բացատրենք հասարակությանը, որ այստեղ ուրիշ խնդիր է, այսինքն մեր եղած հնարավորության շրջանակում ենք մենք այդ խնդիրները լուծում, այսինքն կառավարությունը ուրախ կլիներ իր հնարավորությունը ավելի մեծ լիներ, այդ բոլոր խնդիրներին ավելի շատ գումարներ հատկացնել, բայց իրականությունից պետք է ելնենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սողոմոնյան, դուք միացել եք կառավարության այն անդամների թիմին, ովքեր արդարացնում են օրենքների խախտումները, ասել է, թե ապորինի գործունեություն են ծավալում, օրենքի խախտումը նշանակում է ապորինի, պարոն Սողոմոնյան։ Իսկ թե ինչպես պետք է անել, որ պահպանել օրենքը, չխախտելով մեկ այլ օրենք, դրա հնարավորությունները բազմաթիվ են, նորից եմ ասում, եկեք միասին նստենք, քննարկենք, հասկանանք ինչպես։ Օրինակ, միգուցե այդ պարգևավճարները, որ տենց առատաձեռնորեն տալիս ենք նախարարներին, փոխնախարարներին, վարչության ղեկավարին, կարող է մի քիչ սպասեն, օրինակ։ Պատգամավորներ։ Ճանապարհը, ճանապարհներից մեկը։ Բազմաթիվ կարող եմ նշել, եւ դա կենսաթոշակ չի, մարդկանց առանձին վերցրածու ցուցիչների, տարբեր ծառայողների աշխատավարձը չի, եւ աղբյուրները բազմաթիվ են։ Ուղղակի թույլ տվեք այդ դեպատի մեջ այսօր չմտնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Թանդիլյան, բովանդակալից ելույթի համար։ Հարգելի